Էման ու Սամվելը ամուսնացել են շուրջ կես տարի առաջ։ Նրանց ծանոթությունը սկսվել է Սամվելի բուժման ընթացքում։ Սամվելը բանակ էր զորակոչվել 2011-ին։ Ասում է սիրելով է գնացել։ Կային խնդիրներ ծնողներիս հետ կապված ծնողազուրկ լինելու պատճառով, մի քիչ խնդիրներ կար, որ կարողա չտանեին, բայց ես պնդել էի, որ ոչ, ես պիտի գնամ ու վերջ։ Ուղիղ 3 տարի առաջ 2012-ի մայիսի 8-ին Զորամասում Սամվելը զենքի հետ անզգույշ վարվելու արդյունքում ստացել է հրազենային վնասվածք եւ արդեն 5 տարի չի կարողանում քայլել։ 9 ամիս անցկացրել եմ վերակենդանացման բաժանմունքում, տարել եմ շատ վիրահատություններ, հիմնականում պարանոցս են վիրահատել, որպեսզի կյանքս փրկեն, որովհետեւ պարանոցից հատվածում ա եղել վնասվածքը։ 9 ամիս պարկած մնալով Սամվելը ձեռք է բերել նոր խնդիրներ, սակայն վերջնական չափակինվելով դուրս է գրվել Մուրացյանի զինվորական հոսպիտալից։ Հետո բուժվել է Կարմիր խաչում։ Հիմա Սամվելը Գերմանիայում բուժման կարիք ունի, այնտեղ պետք է ողնուղեղի փոխպատվաստման ենթարկվի, ինչը կարող է լուրջ արդյունքներ տալ։ Ես 95% հավանականություն ունեմ քայլելու, իսկ դա նմանատիպ վնասվածք ունենալու համար ցնցող տոկոսային հարաբերությունն է։ Ըստ Սամվելի տեղեկությունների բուժումը մոտ $100,000 արժի։ Բայց ինձ այդքան գումար պետք չի, ինձ պետք է հասնել ուղղակի Գերմանիա, այնտեղ Կարմիր խաչի իմ բոլոր վիրահատությունների համար հոգ կտանի այդ ծախսերի համար։ Այնտեղ հասնելու, իրավաբան վարձելու, որպեսզի իմ գործը ավելի արագ ընթանա, ինձ ընդամենը պետք է 10,000 եվրո։ Սամվելի երիտասարդ կինն ասում է, որ աշխատել չի կարողանում, քանի որ մշտապես Սամվելին խնամելու կարիք կա, իսկ բուժման համար փորձում են դրամահավաքներ անել։ Գրեթե մի ամիս կլինի, ինչ դուրս ենք գալիս փողոց, Սամվելը առողջական վիճակի վատացման պատճառով երկար ժամանակ չի կարողանում անցկացնել նստած ու դրամահավաքները տևում են մի ժամից մի քիչ ավել, բայց ոչ շատ։ Դրա համար շատ գումար չի հավաքվում այդ կարճ ժամանակվա ընթացքում։ Հավաքված գումարը ամբողջը ծախսվում է Սամվելի դեղերի համար, որովհետև Սամվելը շատ խորը վերքեր ունի ու մենք վարձով ենք ապրում։ Այժմ երիտասարդները ստորագրահավաք են սկսել, օգնության համար դիմում են Պաշտպանության, Առողջապահության նախարարություններին ու կառավարությանը։ Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արծրուն Հովհաննիսյանի խոսքով նախարարությունը չունի անհրաժեշտ գումարները նմանատիպ բարդ դեպքերում աջակցելու համար։ Ցանկացած նման խնդրի ժամանակ, ցավոք քանի որ օրենքով չի կարգավորվում հատկապես արտերկրի բուժումները տվյալ պարագայում, մենք մեր հնարավորությունների չափով օգնում ենք եւ միայն իրանել ենք օգնել մինչեւ այդ էլի դրամական որոշակի միջոցներով ստույգ չեմ կարող ասել ինչքան դրամ են փոխանցել եւ բոլոր նման դեպքերում օգնում ենք։ Եթե հիմա էլ նոր դրամավակ կա, էլի մեր հնարավորությունների չափով համապատասխան կօգնենք, բայց իհարկե ցանկալի է որ արդեն որերորդ կորզն է այս հարցը քննարկվում է, ցանկալի է որ դա ուրեմն օրենքով այդ կարգավորումը, այսինքն Պաշտպանության նախարարությունը հնարավորությունը ունենար նման բարդ դեպքերում աշխարհի ամենաառաջատար երկրներում այդ հիվանդությունները բուժելու։ Առաջիկայում կփորձենք հասկանալ իրականում ինչ ծավալի բուժման մասին է խոսքը եւ ըստ այդմ կերևա թե մենք ինչ հնարավորություններով կարող ենք իրեն օգնել։ Իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանն ասում է, որ Պաշտպանության նախարարությունը պարտավոր է աջակցել ծառայության ժամանակ վիրավորված զինվորներին։ Եթե ընդունենք ինքը գումարներ չունի, չի կարողանում շարունակել։ Նա պետք է միջնորդի նույն առողջապահության նախարարությունը, նա պետք է իրավիճակ ստեղծի, որպեսզի կարողանան այդ տղային մյուս գերատեսչությունները, հա, ասենք օգնություն ցույց տալ այդ բուժումը իրականացնել։ Չի նշանակում, որ եթե ինքը ասում է, որ մենք պարտավոր չենք բառը սխալ է։ Ուրեմն պետք է մտածել, թե ինչ անել, որ այդ տղան շարունակի։ Ինքը չի կարող հետ կաշվի, որտեղ դա տեղի է ունեցել զինվորական ծառայության ընթացքում։ Սամվելն ու Էման վստահ են, որ միասին կկարողանան հաղթահարել այս փորձությունը։ Նախկինում ես ապրում էի հաշմանդամի կարգավիճակում։ Այդ ամբողջ 2 տարին։ Իսկ հիմա ես կարելի ասել ես չեմ զգում, որ ես հաշմանդամ եմ, որովհետև իմ կինը լրացնում է իմ առողջական թերությունները։ Ես իրոք իրան պարտական եմ իմ ամբողջ կյանքով։ Ես հիմա ունեմ օգնության կարիք, որովհետև ես ունեմ նորաստեղծ ընտանիք, որ ես էլ ուզում եմ բոլորին նման ոտի վրա լինեմ, իմ ընտանիքը լիարժեք լինի։
մենք միշտ երազել ենք հենց սկզբից, որ եկեղեցի մտնելու ենք ու Աստծո առաջ խոնարհվենք ու պսակադրվենք եկեղեցում, երբ որ Սամվելը քայլի։ Դա մեր ամենամեծ ու ամենանվիրական երազանքն է։